Ողջույն բոլորին, մեր հերթական պոդքաստը նվիրված է եզդիական մշակույթին եւ դրանց ընկալմանը հայ հասարակության մեջ։ Այսօրվա մեր զրուցակիցներն են Հերմինեն եւ Արմենը, ովքեր ազգությամբ հայեր են, եւ Ռուստամը, ով ազգությամբ եզդի է։ Մենք փորձելու ենք հասկանալ հայերի մեջ տարածված կարծիքները, համապատասխանում է իրականությանը թե ոչ։ Առաջի հարցը, որի մասին կուզենք, որ խոսենք, հարցը սուղված է Արմենի եւ Հերմինեի, ինչ գիտեք եզդիների մասին։ Հերմինե, ազգային փոքրամասնություններ են, որոնք ապրում են Հայաստանում, տեղափոխվել են Հայաստան, ապրում են հիմնական Արմավիրի մարզում։ Դե իրենք Հայաստանի ամենամեծ ազգային փոքրամասնություններն են, մոտավորապես մի 30,000 են ոնց որ։ Ես կոնկրետ չգիտեմ, բայց գիտեմ, որ հա ամենամեծն է, ու կան նաև ասուլիներ, որոնք Հայաստանում ազգային փոքրամասնություն են։ Հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, ինչքանով որ գիտեն։ Երևի այդքան է։ Դա օրինակ գիտեմ, որ իրանց կրոնը կոչվում է Շարֆադին։ Երկրորդ հարցը, որի մասին կուզեմ խոսեմ, այդ դասային բաժանումն է։ Ինչ գիտեք դասային բաժանման մասին։ Ես գիտեմ, որ կոչվում են կաստաներ, հոգևորականներն են, սովորական մարդիկ են, ու մյուսը չգիտեմ, երկրորդն է երևի, այդ մեկը, ու ոնց որ հնում այդ կաստաները իրար հետ են ամուսնացել, բայց հիմա ոնց որ չեն կարող պահեն այդ բանը, որ ոնց որ մի կաստայի ներկայացուցիչ իրավունք չունի այն մյուսի հետ ամուսնանա, չէ՞, տենց պետքա որ տենց լինի, բայց հիմա ոնց որ հիմա տենց, то есть միշտ վրոդի տենց ա եղել, հա, ես մտածում եմ, որ հիմա քիչ են, չեն կարող բան անեն, դե այդ խնդիրը հա կա, որ իրենք քիչ են ու չեն կարող ոնց որ զույգ գտնեն, բայց մեկա իրենք փորձում են պահպանեն, էլի, այսինքն իրենք ոնց որ կրոնական առումով իրենք այդ պարտավոր են պահպանել, ну հա այդ կաստաների պահով ես գիտեմ, որ իրենք բաժանվում են 3 մասի՝ շեյխեր, փիրեր եւ մրիդներ։ Դե մրիդները ոնց որ սովորական մարդիկ են, ասես ասա, սովորական եզդիները։ Փիրերը երևի հոգեվորականները։ Շեյխերն էլ են հոգեվորականներ, ուղղակի իրենք ոնց որ տարբեր ֆունկցիաներ ունեն։ Ռուստամին պատմի է դասեն բաժանման մասին իրականությունը։ Հա, եզդիների մեջ կան 3 կաստաներ, կարելի է տենց ասել՝ շեյխ, փիր, մրիդ։ Շեխերը հոգևորականներ են, ասենք թե եթե ինչ-որ առիթներ է լինում, շեխերը փիրերը անպայման մասնակցում են, ասենք թե եթե այդ ընտանիքը ունի, ամեն ընտանիք ունի իր տան շեխն ու փիրը, եթե այդ ընտանիքում ինչ-որ միջոցառում կամ այլ ինչ-որ բան է լինում, այդ շեխ ու փիրը մասնակցում են այդ միջոցառման։ Եվ ամուսնանալու վերաբերյալ։ Ամուսնանալու վերաբերյալ շեխը պիտի ամուսնանա շեխի հետ, փիրը փրի հետ, մրիդը մրի հետ, որ այդ եթե խառնում են, կծուրվի, ել հոգևորականներ չեն դառնալ, այտենց։ Բայց հիմա էլ է տենց։ Չէ, հիմա էլ է տենց, որ շեխերը շեխերի հետ, փրերը փրերի հետ ամուսնանան։ Ես գիտեմ, որովհետև արյունակցական է փոխանցվում շեխ կամ փիր լինելը, այսինքն դա ինչ-որ կոչում չի, որ կարա սովորելով ստանաս եւ այլն։ Չէ, մեր մոտ լինում է, որ ծնված օրվանից եթե դու շեխ ես, ուրեմն դու հոգեվորական ես, իսկ ձեր մոտ հայերի մոտ դու գնում սովորում ես, չէ՞, դառնալու հոգեվորական, բայց մեր մոտ ծնված օրվանից։ Այսինքն ընդրության իրավունք չունեմ։ Հիմա դու ի՞նչ ես։ Ես մրիդ եմ։ Մրիդ ես։ Ուրեմն եկեք սենց մեր բան անենք, խնդրում եմ արտասանեք տաոսի մալեք բառը։ Տաոսի մալեք։ Եվ ասեք, թե ինչա նշանակում թե։ Ես գողապար չունեմ։ Տաոսի մալեք, երևի մալեք ինչ-որ բան պետք է նշանակի, որ առանձին ինչ-որ իմաստային, բայց չգիտեմ։ Չես գիտեմ, այդ որ տաոսի մալեքը իրանց հրեշտակապետն է, որը նո ոնց հա ոչ։ Սիրա, որ Սիրամարգի այդ կերպարովա ներկայացվում։ Մելեք նշանակում է հրեշտակ եզդերենում, տաոսի մելեք բան ասեն են կերպարն էին բանանում Սիրամարգին, Սիրամարգը տաոսի մելեքի կերպարով աշխարհ է եկել եւ այդտենց։ Ինչու՞ մար արտասնեք Ռոժա Մազալա։ Ռոժա Մազալա։
Proja masala. Եվ ասեք թե ինչ է նշանակ։ Այլի մազալան ուրիշի մաստ ունի, ռոժան ուրիշ, բայց չեմ տրամաբանում, չեմ կարող ասեմ ինչ։ Դե իմ ոնց որ ինքը այն բաննա, դա ինքը տոն չի, այլ ոնց որ օրա, որ ես դիներ այցելում են գերեզմաններ, Շիտոր բանի համտեմ, ուղակի հայցելու է գերեզմաններ Հա, ռոժա մեզելը ճիշտ է իր, բան, եզդիները գնում են գերեզմաններ, այդ օրը բան, ամեն կարելի ասել ամեն գյուղը ունի իրա օրը, որ գնալու գերեզմաններ, ռոժա մեզելը, ռոժա օրը մեզելը, բան, գերեզմանների, դենց թարգմանը Ինչ տարածված կարծիքներ գիտեք եզդիներում, ասեք, ինչ պատկերացումներ ունեք Ես առաջինը վաղ ամուսնություններն եմ, պատկերացնեմ, որ շուտ են ամուսնանում, աղջիկները 14-13 տարեկան ուտուր։ Իմ ես չստաց մենք ուծ բեղերն եմ պատկերացնում, որ այդ հիմնական բեղեր եմ պահում, դենց։ Հա, բան, ես դիների մեջ կան, որ շուտ են ամուսնանում աղջիկները, ես դրան դեմ եմ, որտև աղջիկը պետք է ուսում ստանա, բան, բեղերն էլ էտի հնուց եկած կարելի ասել ավանդույթը, որ բեղեր պետք է պահեն։ Բոլորը։ Դե հոգևորականները իմանալով պետք է անպայման պահեն, բայց մնացած չգիտեմ։ Իսկ որն այդ կապույտ գույնի խորհուրդը։ Կապույտ իմանալով, եթե ոնց որ կապույտ գույնով չպետք է մտնել սուրբ տեղ, ասենք թե բաներ, մեր տաճարներ կամ հոգևորականի տուն, որ գնում ես։ Իսկ դու հագնում ես կապույտ գույնը։ Ընդհանրապես հա։ Դե ես տենց եմ լսել, որ եզդիների համար այդ կապույտ գույնը ինչ-որ սուքի կամ ողբերգության նման ինչ-որ բան է, այսինքն այդպես նշանակություն ունի, դե դրա համար էլ իրանք ոնց որ չեն ակնում այդ գույնը, այսինքն չպետք է ակնեն ինչ-որ տենց։ Ես առաջի անգամ եմ լսում, որ չեն ակնում ընդհանրապես։ Իսկ ինչ-որ արգերքներ ունեք, որ ունեք հայրը չունեն արգերքները, եթե ունեն։ Անգրոնակ կամ ասկային։ Թե ասկայինը նոր ասեցինք, որ չեն կարող ամուսնանալ ոգևորականները սովորական մրիտների հետ եւ արգելները։ Ես ունեմ գիտեմ, որ խոզի միս ուտելը, արգելքա, կապույտ գույնը, արգելքա։ Հա, խոզի միս։ Ճիշտ կաղամբը եթե կապված բան է կա։ Բան, կաղամբը եթե մեր մոտ զատի կա լինում, այդ կաղամբը չեն դնում ծրապես սեղանը։ Այդ օրը ուղղակի։ Իսկ ինչ տոներ ունենք ունեն հայերն ու երդիները, որ նույն ձևերի նշում ունենք։ Ես գիտեմ, որ նշում են մեզ հետ նոր տարի, բայց իրենց նոր տարին են նշում։ Դե իրականում հայերի համար էլ նույնս չի նոր տարին որպես նոր տարի ինչ-որ կոպիտ ասած հայկական կամ եկեղեցական ինչ-որ տոնա, որ ինքը ուղղակի ամբողջ աշխարհում նշվում է ոնց որ ու մենք էլ ենք նշում այդ ինչ-որ Չեմ կարող, իմ կարծիքով դաժե ոչ մի ազգ չունի ինչ-որ Ձեզ է նշել, ոնց են նշում, սեղանին ինչ են դնում։ Հա, դա։ Ինչ-որ տարբերություն կա, թե նրան ենք հանդիպում։ Չէ, նոր տարին որ նշում ենք, դերը, ասենք նորից ասեցի, բան խոզի միս ենք դնում, չէ, բայց մերը չենք դնում, մերը ավելի շատ տենց ավանդական ինչ-որ տենց աների վրա ենք կենտրոնանում։ Հիմա դու խոզի միս գերես չկաս։ Չեք։ Իսկ բացավորաբար չես ուտում, ուղակի կերել ես մի երկու անգամ, թե ուտում ես։ Չէ, սովորաբար չեմ ուտում, ավելի շատ շրջապատի մեջ ես լինում, չես կարանեց չուտես, հա։ Իսկ ինչ տոներ գիտեք ես դիական, ավանդական տոներ, անուններ։ Նոր ասել ես մի հատ կլոջը, գիտեմ որ կլոջ են թվում ու իրանց նոտարում, ոչ գիտեմ երբ է լինում, երևի գարնանը, մարտին, չենց ժամանակ։ Չէ, կլոջը դեկտեմբերոտ։ Ոնիշ տո։ Լավ, կլոջը չարշամա սալ է, սոր, հետ հետ մեկը չեմ իշում չիշնած ինչ տոն էր, ըմ
Դե գիտեմ որ հենց նոր տարին ձեր մոտ նոր տարուն չի նշվում, այլ ոնց որ աչքանց դրանցից մեկն էլի է նոր տարին։ Մի բան պիտի որ գարնան սկզբին էլի։ Եսկե տոներ, որ երեխիք ասեցին, ճիշտ ասեցին։ Հա, ճիշտ ասեցին, բանը, կլոջը մեր մոտ թխում են, ես դեր են մորի են ասում, գցում են կլոջի մեջ, բան հետո հաջորդ օրը գիսում են, եթե այդ հատվածը ում տանիքից ում ընգավ, այդ տարի, բան, այդ մարդը, իրա հետ է կապված այդ հաջողությունը։ Իսկ ուրիշ ինչ տոն կա, որ էլի ազգային ավանդական է, որը Հայաստան ապրող երեխաներին նշվում։ Չարսրեմա Սոր, Խդրնևի, այդ տոներն են։ Մեր առաջին ինչ է, Չարսրեմա Սոր։ Գարմի չորեքշաբթի, այդպես։ Չարսրեմա Սոր։ Այդ ժամանակ ձու էին ներկում։ Հազատիկի նման։ Հա, այդպես կարելի ասել։ Ինչ կուզեմ խոսեմ, թե խոսենք թե հարսանիքները արդյոք ոնց են նշվում երկրական համայնքում։ Երևի ինչ որ ազգային զգեստներ են հագնում ոչ թե ինչ որ սպիտակ հարսի շուրջ։ Չէ, այսինքն ես երկու անգամ եղել եմ հարսանիքների եզգիական ու ոնց որ իմ հիշելով սովորական սպիտակ շուրջ էին ակել նո բաները հարսերը։ Իրականում միակ բանը, որ իմ այսպես տպավորվել էր մեկը այնա, որ այն բարձրով խփելը բանի հեսայի գլխին, այն ծա խնձխնձորով, հա, չէ, բայց ոնց որ գլխին չեն խփում, դե այդ ծս վերջի պահի պահում են այդ բանը, բայց այդ մեկ էլ ճշտած եմ պահը բանց տպավորվեց, ոնց որ զալ մտնելուց առաջ, իսկ դա մի ժամ էլ այն բանում պարում էր, էլի միջով զալ մտնելը դուրս է բանը։ Բայց այդ հայկական էլ կա, չէ՞, որ այսպես հարցին ուզելուց ինչ որ պարում նորան բաներով։ Հա, շենքի հարցը։ Չէ, չէ, ոչ թե տան մոտ են պարում, ոնց որ հարցի տան մոտ, այլ ոնց որ արդեն այն որ արդեն ամուսնացած ամսյո, նո, իրանց դեպքում մի քիչ ուրիշ է, բայց ոչ թե արդեն եկել են զալ, ոնց որ всё արդեն մենակ զալի արարողությունն է մնացել, բայց միջով հենց զալ մտնելը իրանք միսով պարում են երկար։ Հա, ֆեստիվալի փակում կամ արարողություն կատարելու տեղում, հա։ Բացակայությունը ոնց է լինում։ Ֆոնվոն։ Դե իրանք ոնց որ չունեն այնտեղ շուտ կոնկրետ արարողությունն ու կոպի, ասած ինչ որ տաճարում կամ եկեղեց, նո եկեղեցում, չէ՞, բայց տաճարից տաճարում։ Իրանք ասել ուղակի մտնում են ավելի սիմվոլիկ, ես դա ցամ ասում եմ, էլի։ Այսինքն գնում հարցին վերցնում են, տանում են իրանց տուն։ Չէ, հարցին վերցնում եք, հեսան գնում է հարցի տուն, դրանից հետո գնում են փեսայի տուն, այդ բարձ, որ խփում են փեսայի գլխին եւ խնձորով, եւ դրանից հետո գնում են տաճար, օրնություն են ստանում։ Դրանից հետո արդեն շարունակվում է։ Բայց տանն է նշում բանը։ Ընթրիքը բանը։ Չէ, ինչ որ ռեստորան։ Չէ, ռեստորանում է։ Մի հատ ասում եմ, թե ներկայացնես ոնց է ամուսնանալու մշակույթը ներդիական ազգի մոտ, որտեղ այդ աղջիկ ուզելու ձևը ինչ որ ընկերություն անելու, որտեղ աշխատանքի բերումով շատ աղել, որ ինչ որ հացասեսների ժամանակ ասել են, դե մենք ձեր պես չենք ամուսնանա։ Ասում եմ, հասկանում եք, ձեր մոտ ոնց է։ Դե մեր մոտ տան մեծը, տան մեծը եւ բան տղայի հայրը գնում են աշկատուն ու որոշել են, խոսում են, եթե իրանց տան մեծերը համաձայնվեցին, երկրորդ օրը փեստն տղայի հետ են գնում, նույն օրը ջուր են տալիս բանին, տան մեծին, այդ որ փեսը կողմից գնացել են, երկրորդ օրը փեսան է գնում, ասեն, եթե հավանեց աղջիկան, աղջիկան հավանեց, թե աղջիկ հավանեց, դե եթե բանը ավելի շատ մեր մոտ ընենց, հա, որ գնացիր աղջկա կարծիկը իմ հասկանալով ավելի շատ ոնց որ չընդհում են, եթե տան մեծերը ասեցին, հա, վսյո, բայց դա նայած ընտանիքում կան ընտանիքներ, որ աղջկա կարծիկը բան ընդհում են։
Բայց իրար ճանաչում են, չէ՞, ինչ է մտողը։ Դժվար, լինում է, որ չեն ճանաչում, տենց էլ է լինում։ Հետո տան մեծը գնաց, ջուրը տվեց։ Հա, եթե հավանեցին, երկրորդ օրը տղայի հետ են գնում, եթե տղաներ բան դուր եկավ, տենց նշան դրեք եւ Համանարարությունները ոնց է կատարվում։ Համանարարությունները կատարվում են այդ տան նույն նորից տան հոգևորականները գալիս են, այդ համանարարությունը կատարում են այդ ընտանիքի։ Հա։ Իսկ անկողինը ընդհանրապես ծերական համայնքում ինչ նշանակություն ունի։ Ես միշտ ցանկացած եմ դիներին նկարելուց, նկարներում կամ ինչ-որ տուն գնալուց տեսնենք, որ իրանք անկողին ունեն տան։ Ատան մի հատվածում ստերը կոչվում եսերեն։ Ստեր։ Հա։ Կարելի ասել այնց սուրբ տեղ է, էլի։ Այսինքն դա հապատիկի մի մասն է։ Հա։ Ամեն եսդիների ընտանիքում կա։ Մտուք էլ ունեք։ Հա։ Իսկ ինչ որ բան կա տոն կամ սովորույթ, որ դուք նշում եք, որ տարնակ ձևով են նշվում։ Տարնակ ձևով են անում։ Չէ, նշում ենք տենց տոններ։ Իսկ ինչ ես կարծում, ինչ խնդիրներ ունեն հիմա եզդիական համայնքում Հայաստանում։ Եզդիական համայնքում որպես հսկայն փոքրամասնություն ինչ որ խնդիրների դու բախվել ես։ Բայց դա ցանկ փոքրամասնությունների կարծիքի չէ։ Չէ, չեմ բախվել ինչ որ խնդիրներին, բայց իմ ասկին խորհուրդ կտամ հենց ես, որ ավելի շատ իրենց երեխաներին ուսումով ավելի հենց տան ուսման։ Բայց հիմա ոնց է, շատերն են սովորում, թե քչերն են էլի սովորում քոնիման։ Չէ, հենց քիչ են էլի բան որ սովորում են։ Բա ո՞նց ա եղել որ դու սովորել ես։ Դեթի ես։ Բայց իսկականից էլի հետաքրքիր է։ Դեթի պապիկի շնորհիվ է այդ ամենի չէ։ Ես այսօր ինչի հասել եմ, դի ավելի շատ պապիկիս այնպես շնորհիվ եմ հասել, կարելի ասել։ Արդեն նորի պապիկից եմ սովորել նկարչություն, հետո դի տարախմբակներ միչև թելեմեդիան ընդունվելը միշտ իմ հետ էր այնպես ամեն դա որ հա ամեն առումով կողքս է եղել պապիկես պապիկի շնորհիվ այս ասել հասել եմ այս այսօրվան բայց կոնկերների կամ բարեկամների տուն գնալուց կամ շփվել ստացնում ես որ այդ բրդությունը չի արժևորվում երբեք չեն սովորում ունեք քո տարիքի քանին ես դի ընկերն ես որ բրդությունը ստանում Հորքուրիս տղան սովորում էր Թումոյում, էլի։ Իսկ ավելի բարձրագույն բարձրությամբ։ Չի, չունեմ այդպես։ Բաքրն է հիմա, որ էլի սովորում են մեր նույն քոլեջում, ինքն շատ լավ քանդակագործ, այս տարի վերջին կուրսն է, ավարտում է քոլեջը։ Այդպես։ Բաքրը չեն ասում ամուսնացի, բան, խի է սովորում։ Չէ, չեն ասում, որ ավելի շատ ասեն էլ, ես իրանց կասեմ, ինձի ավելի շատ ինձի, միչև ես ուսում ես չվերջացնեմ, ուրիշ չեմ ուզում ուրիշ գործերին դե։ Հա, դու ավելի շատ կարևորություն դարձրեցիր ուսմանը։ Իսկ համայնքում ո՞նց են ընդունում քո կրթությունը։ Շատ լավ ոգին բան, ավելի շատ այս ոգևոր, իրանց էլա դուր գալիս որ իրանց ազգի ներկայացուցիչը սովորում է ինչ-որ մի տեղում թելեմեսի։ Ուզում եմ հիմա խոսենք թե հայ երիտասարդները ինչ չգիտեն եսինի մասին ու այս ռուսից հետո իմացան։ Դե ես Հայաստանների մասին չգիտեի, որ մինչև հիմա չեն ամուսնանում, գիտեի թե հիմա ամուսնանում են։ Մեկ էլ բան տոներից չգիտեի, ցավտեր ունեն նույնը քարսանի Դեզ ոչ որ ամեն ինչն է գիտեի դա։ Ու
Ռուստամ Քամար ինչ բացահայտում եղավ դու պոդքասթում, այն որ հայ երիտասարդները ասենք պատկերացումներ կունենան կամ ոնց կգնահատես իրենք շատ գիրեին թե քիչ զարմացած ես թե ավելի շատ վատ ես ասում որ քիչ բան գիտեին դե մի կողմից վատ եմ ասում որ քիչ բան գիտեն եւ մեկ էլ ուրախ եմ որ ես չափում ինչքան գիտեի իրաց տեղեկացրեցի այդ ամենի մասին Բայց կարծում ես որ քիչ գիտեք ինձ թվում է հա երևի որտեվ բան Հայաստանում ազգու բան ազգությամբ ամենա շատն ենք բանով ժողովրդով գարցիկով պիտի ավելի շատ իմանայիք դե մենք ուղղակի որ եսիների հետ երբեք չենք ապրել եսիների հիմնական որ նկարմավիրի մարզում են ապրում ես Սյունիքի մարզից եմ մեր մոտ եսիներ չկան այնց ինչ լսել եմ այդ գիտեմ էլի որ օրինակ ապրեի արմավիրի մարզում ավելի շատ բան կիմանայի հետի դուրս է քարտարացում եմ էլի ինձ Շնորհակալություն շատ այսօրվա համար այսքան